Ութերորդ գումարման խորհրդարանի 2-7-ի մեկնարկող առաջին նիստին ընթարաջ ազգային ժողովի շենքում շաբաթօրյակ է։ Նորընտիր պատգամավորներին տեղը տեղին ընդունելու աշխատակազմի ցանկությունը այնքան մեծ է եղել, որ հերացողների աշխատասենյակներն են մի լավ մաքրել։ Ինչո՞ւ անհասկանալի խուզարկություն են արել։ Գևորգ Պետրոսյանը ուրբաթ է նկատել, որ իր աշխատասենյակից անհետացել են ոչ միայն փոշին ու աղբը, այլև Սուրճի բաժակները, ապսեները։ Առավոտ դաշտներս բացել դրանք խելի է եղել, չեն տարել։ Կարող է վախեցել են տանեն խմել մի բան լինի։ Տարել են, աստված իրենց հետ։ Պատգամավորի 5 տարվա փորձառությամբ Գևորգ Պետրոսյանը արգասաբեր աշխատանք է մաղթում նոր խորհրդարանին, բայց ընդդիմությանը ասելիք ունի։ Նոր խորհրդարանական ընդդիմության առաքելությունը այն պտելի, որ սրանց ավելի շատ, ավելի օբյեկտիվ, հիմնավոր քննադատություններով տաժանակիր աշխատանքի մղեն, որովհետև ստեղ 80%-ը կամ ինքնահիացմամբ է զբաղված, կամ նամակ էր գրում։ Քայլականներից ԿՊԱ-ական դարձած պատգամավորների գրեթե 80%-ը ընտրություններից հետո նորից մանդատ է ստացել։ Հարաբերական խաղաղություն է նրանց աշխատասենյակների մոտ։ Իրավիճակն այլ է խորհրդարան չանցած ԲՀԿ և ԼՀԿ խմբակցությունների հարկերում։ Կարևոր փաստաթղթերն առանձնացված են, անձնական իրերը փաթեթավորված։ Խորհրդարանի այս հատվածում սովորաբար ազգային ժողով ընտրված ամենափոքր խմբակցությունների պատգամավորներն են տեղավորվել։ Հերացող խորհրդարանում այստեղ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորներն են նստել, նրանց աշխատասենյակներն են եղել, և մենք տեսնում ենք, որ արդեն հերացված է նաև Լուսավոր Հայաստան խմբակցության ցուցանակը։ Ըստ մամուլի տեղեկությունների, այս օգոստոսի 2-ից այստեղ լինելու է արդեն խորհրդարան անցած ամենափոքր պատի ունեմ խմբակցության ղեկավարի աշխատասենյակը, և հավանաբար կտեղավորվեն նաև խմբակցության պատգամավորները։ Էդմոն Մարուքյանը իրերն արդեն հավաքել է, վերջին անգամ է խորհրդարան եկել, բայց հարցազրույցներ տալու սիրտ չունի։ ԲՀԿ-ական պատգամավորների ուրբաթ խորհրդարանում չհանդիպեցինք։ Մամուլը գրում է, որ օգոստոսի 2-ից խորհրդարանի ԲՀԿ-ի հարկում էլի ամենամեծ ընդդիմադիր խմբակցության պատգամավորներն են տեղավորվելու։ Դիմադիր, ընդդիմադիր, բոլորը դահլիճ են մտնելու մետաղորսիչ սարքերի միջով, անվտանգության խիստ միջոցառումներ են։ Մամուլը պնդում է անգամ, թե միայն խորհրդարանի նախագահն ու փոխնախագահներն են իրավունք ստանալու ավտոմեքենայով ներս մտնել օրենսդիրի դարպասներից։ Կարլե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։